լարվա ձա, ծայրաստիճան, համարյա ամենուղություններով, նու տարբեր ուղություններով, իմա չեմ ուզում բոված եմ պակագրծերը տարբեր ուղություններով, մետ ուժերով, խորձեր, թե դիրեսոն, թե ընդհանուր արձակում էր կատարվում է, այս պահի դրությամբ հետամղվում, կենթանի ուժի և տեխնիկայի մեծ վնաս են հասցրել, ամեն դեպքում իրավիճակը զգողության տակ է, ոգևորի չէ նա, որ մեր տղաները ամուր կանգնածեն, բայց կան հանգամանքներ, որ այս պահին դեռ չեմ ուզում խոսամ։ Այն թափով, որ Ադրբեջանը սկսել էր ու կրվել էր, այս պահին չկա այդ թափը պատերազմի նույն որական լեզվով չեմ ասելու, բայց հոգեվարքի մեջ ինչ-որ բան զգացվում է, որ նույնպես վտանգավոր է այս պահի դրությամբ, չէի ասի, թե հետա վտանգավոր չի, բայց միանշանակ չկա այն ուժը, որը որ կենթանի ուժի և տեխնիկայի որվո առաջի օրերին, բայց այս հետո այնպես շատ վտանգավոր է ուժանդար էլի։ Նամում ասին է խոսքը, մետրեք հնարավորամը։ Դերևը շատ ենք երկար ենք խոսելու, դա աննախադեպ սխրանքի դեպքեր եվ այլը, բայց ասում են, ես պահին մի քիչ ծանրաբերված բաղված ենք էլի, ես ենա արդեն կա։ Որքանով եք իրատեսական համարում այս պահի դրությամբ կամ ինչ-որ մի ժամանակ, մի քանի օր հետո հրադադարի մասին խոսել, արդյոք Ադրբեջանը երրորդ, չորրորդ անգամ զգուշացվում է արդեն հրադադարի մասին, բայց չեն պահում։ Ըստ ձեզ, երբ ի վերջո ամեն մի պատերազմ էլ ավարտվում է հրադադարով, բայց տալինելու է մեր հաղթանակով հրադադարի մենք պարտվորպես պարտվազգում ոչ մի դեպքում չեն գնալու, մենք հաղթած կողմով ենք ներկայանալու հրադադարին, ամեն դեպքում մենք ամեն ինչ անում ենք, որ ձեր լինի և ռազմաքաղաքական իշխանությունը և դիրքում կանգնած մեր զինվորները։